հաջորդ տարի կլիմայական այս փոփոխությունը իդեաշրջանում ակտիվացել եւ առաջ է ընկել մի շարք հիվանդություններ, այդ թվում նաեւ մաշկային, որոնք ամռան շրջանում շատ ավելի արտահայտիչ են դառնում։ Որոնք են դրանց առաջացման պատճառները, ինչ միջոցներով պայքարել դրանց դեմ, ինչ նշանակություն ունի սննդակարգը մաշկային հիվանդությունների համար, որոնք են մաշկային խնդիրներից ամենատարածվածը, ինչու են մաշկային հիվանդությունները հաճախ կրկնվում, որն է պատճառը, հարցերին բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում անդրադառնում է Իզմիլյան բժշկական կենտրոնի մաշկավենյարաբան Սամվել Գևորգյանը։ Նախասեմ, որ ընդհանրապես նշեմ, որ ամռան ամիսները մաշկային հիվանդությունների առավել հանգիստ կային երկար ռեմիսիայով ընթացող շրջանն է համարվում, չնայած կան հիվանդություններ, որոնք հատկապես սրանում են կամ առաջանում են ամռան սեզոնների ժամանակ։ Նշենք հատկապես դրանցից մի քանիսը, որից հետո մենք ընդհանրապես կարենք այդ հիվանդությունների մասին խոսենք, զրուցենք, կպատմենք։ Գզունայի նշեի հիմնականում ամռան սեզոնին ավելի շատ վտանգավոր և առաջացող հիվանդությունների որոշակի ցանկ, որ առավել տարածված են և ավելի հաճախ են հանդիպում առօրյա կյանքում։ Խոսքը վերաբերում է վիտիլիգոն, մաշկի մելանոման, նեյրոդերմիտ, ψորիազ, ֆոտոդերմատիտներ, ռոզացիաներ, ոտնաթաթի սնկային հիվանդություններ, էկզեմատոս պրոցեսներ։ Սկսեմ առաջինը մենք վիտիլիգոյից։ Վիտիլիգոն դա մաշկային քրոնիկական երկարատև ընթացքող հիվանդություն է, որի ընթացքում առաջանում է մաշկի գունաթափման պրոցես։ Իսկ մաշկի որոշակի հատվածներում որոշակի պայմանների հետ կապված առաջանում է մելանոցիտների կորուստ, որի ընթացքում առաջանում են մաշկի գունաթափված օջախներ։ Լինում է սահմանազատված և տարածում։ Պատճառը հիմնականում ինչը կարող է առաջացնել վիտիլիգոն։ Պատճառները կարող են լինել այրևային այրևասկները, կարող են լինել ստրեսները և կարող են լինել, հատկապես խոսքը վերաբերում է արևի ուղիղ ճառագայթման ազդեցությանը։ Ենթարկվում են դժվար է ինքը ենթարկվում բուժման, շատ դժվարությամբ է ենթարկվում բուժման և ամենակարևոր պայմանը հուսափել արեգակնային ուղղակի ճառագայթումից։ Դրա համար օգտագործելով արապաշտպան բարձր խտության կրեմներ, մոտ 50+ և 50+ և հուսափել, էլի հնարավորինս հուսափել արևի ուղղակի ճառագայթումից։ Մյուս շատ կարևոր հիվանդությունների խումբը դա մաշկի կասկեղային հիվանդություններն են։ Խոսքը հատկապես վերաբերում է մելանոմաներին, մելանոսարկոմաներին, մելանոկարցինոմաներին և բազալիոմաներին, հատկապես երբ որ խոսքը վերաբերում է, որոնք տեղակայվում են մարմնի բաց մասերում։ Որպեսզի ինքներս մենք կարծիք կազմենք և հասկանանք ինչն է հիմնական ազդման պատճառը, իհարկե դա արեգակի ուղղակի ռադիացիա և ուտրամանուշակային ճառագայթումն է։ Որպեսզի հասկանանք կարևորությունը, պատկերացրեք ստատիստիկ տվյալների, ասենք Նոր Զելանդիայում և Ավստրալիայում բնակչության մոտավորապես 100,000-ի մեկ շնչին գնող 100,000-ի հաշվով մոտավորապես 45-47% տղամարդկանց մոտ, 33-34% կանանց մոտ մելանոմայի առաջացման հաճախականությունը բավական բարձր է, համեմատելով Իսլանդիայի հետ, որտեղ ընդամենը 100,000 բնակիչին ընկնում է 0.5-0.4% հարաբերություն։ Անցնենք երկրորդ հարցին։ Թե, կարող ենք շարունակել նաև, հա։ Առաջանում է ինքը մելանոմաները հիմնականում և առողջ մաշկի վրա կարող է առաջանալ և կարող է առաջանալ հատկապես բաց մասերում տեղակայված հանգուցային խալերի տեղում կարող առաջանալ մելանոմաները։ Լինում են ուրեմն դրանք, ինչպես կարող է ասենք հիվանդը տեղյակ լինել կամ հասկանալ, որ իր մոտ առաջին նախանշանները նախ նկատվում է խալի մեծացում, երկրորդը գույնի փոփոխություն,
հետագայում ավելանալով օջախն է, որոնց աննշան մեխանիկական սեղման դեպքում կարող է առաջանալ արյունահոսություն։ Գույնը մքանում է։ Գույնը մքանում է, ինքը խալը կարող է մեծանալ։ Իսկ դրանք այն նախնական նշաններն են, որը խոսում այն մասին, որ խալը ձևափոխվում է մելանոմայի։ Բայց իհարկե կարող է առաջանալ նաև առողջ մաշկի վրա։ Կրկին ամենամեծ պաշտպանողական հատկությունն է աշխատել, ասենք, նման մասերը հեռուպայի ճառագայթումից, որտեղ կա խալային գոյատություններ, և ժամանակին դիմել բժշկին խալի հետ կապված աննշան փոփոխությունների հետ։ Մյուս մեծ խումբը դա ռոզացիան է կամ վարդագույն բզուկները, դա առաջանում են հիմնականում 30-ից բարձր կանանց մոտ, կապված տարած և ստրեսից, և հիմնականում ճարպային գեղձերի և անգիոպաթիկ փոփոխությունների հետ կապված, իսկ ճարպային գեղձերի բորբոքում և անգիոպաթիկ, երբ որ արդեն մաշկային ծածկույթի վրա պարզ երևում է անոթային ցանցը, իհարկե որոշակի բացիլների, որոշակի տզերի դեպքում, որոնք կարող են ապրել ճարպագեղձերում, դրանք հիմնականում դեմոդիկոս խմբի տզերն են, որոնք բորբոքումը դարձում են ավելի երկարատև։ Կոնկրետ նման հիվանդներին խորուրդ չի տրվում, ասենք, տաք եղանակին, արևային եղանակներին, տաք ջրով լողանալուց բան ավելի արտահայտվում են նման օջախները։ Եվ իհարկե ալկոհոլի օգտագործումը։ Նման դեպքում նորից հիմնականում խուսափել արևի ուղիղ ճառագայթներից, օգտագործելով արևապաշտպան կրեմի և ստանալով հակապարազիտար բուժում։ Մյուս հիվանդությունը, որը կարող է սրանալ, դա ψորիազն է։ Հատկապես ասենք, ինքը ունի և ամառային ձև, և ձմեռային ձև։ Իսկ հիվանդ տարբեր կերպ ենք նա դրսևորվում։ Տարբեր կերպ չէ, նույն ձևով ուղղակի հիվանդի մոտ սրած պրոցեսը լինում է կապված ամառանը, անգամ նեց որ ժամանակի այդպես ռոպեի ճշտությամբ ինքը հիվանդը գալիս ասնություն, ես զգում եմ, որ մոտ սկսում է հիվանդության սրացում, որպեսի ստանա համապատասխան պրոֆիլակտիկ բուժում։ Եվ կարող է իհարկե լինել նաև ձմռանը, այնպես որ նույնը և կապված նեյրոդերմիտ հիվանդության հետ, որը նույնպես կարող լինել և հիվանդության ամառային ձևը, և կարող է լինել հիվանդության ձմեռային ձևը։ Մյուս հիվանդությունների խումբը, որոնք կարող են առաջանալ և կարող են սրանալ, թաքնվել, դա մաշկի սնկային հիվանդություններն են, հատկապես երբ որ խոսքը վերաբերում է ոտնաթաթերի և ծալքերի սնկային հիվանդությունների։ Հատկապես հիմա երիտասարդների մոտ սպորտային կոշիկները դարել են որպես առօրյա կոշիկներ առօրյա օգտագործման։ Իսկ ինչ է պետք սնկին։ Սնկին առաջանալու և զարգանալու համար պետք է խոնավություն և սննդային միջավայր։ Խոնավությունը դա իհարկե քրտինքն է և նույնպես ինքը հանդիսանում է սննդային միջավայր շատ տեսակի սնկերի համար։ Հատկապես խոսքը վերաբերվում է և ոտնաթաթերի և ծալքերի հետ, ծալքերի հետ կապված կարող են առաջանալ խոր սնկային ախտահարումներ, կանդիդայի և էպիդերմոֆիտյա տեսակի սնկերի դեպքում։ Այդ դեպքում նորից հիմնական նշանները քոր, թեփոտում, միջմատնային ծալքերի ճաքճքում, եղունգների ախտահարում, եղունգների դեղնում, փշրվում, որոնք իհարկե պահանջում են համապատասխան քակասնկային սպեցիֆիկ բուժում։ Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի և կենցաղի համար անհրաժեշտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսաֆաբրիկատներ, աղցաններ, պիցայի և աջարական խաչապուրու խմորներ. Սպառողներին առողջարար և օգտակար մթերքի մատակարարումը և գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ Don't
MG Group, հոգտանելով ձեր մասին։ Վիտամինային հաբերի օգտագործումը ի՞նչ մաշկային խնդիրներ կարող են առաջացնել, առհասարակ կարող են առաջացնել։ Ընդհանրապես յուրաքանչյուր վիտամինային խումբ պետք է նշանակվի ըստ համապատասխան հիվանդության եւ պետք է կարողանալ տարբերակել, որ վիտամինը կարող ենք նշանակել եւ ինչ զուգակցմամբ պետք է ընդհանրապես աշխատվել է պետք խուսափել ջրալուծ եւ ճարպալուծ վիտամինների համատեղ նշանակումը։ Ասենք ճարպալուծ վիտամինները, վիտամին A խումբը, E, A ջրալուծները, դա արդեն B խմբի պրեպարատներն են, B խմբի վիտամիններն են, պետք է վիտամինները կարողանալ համապատասխան ձևով օգտագործել առանց խառնելու։ Գիտեք, ի՞նչ մաշկաբանությունը դա այնպիսի սֆերա է, որի դեպքում ամենաննշան համարվող պրեպարատը կարող է տալ համապատասխան սուր ալերգիկ ռեակցիա։ Դրա համար պետք չէ ընդհանրապես բացառել կամ բան, որպես ավելի լավ կնիդն դիմել բժշկի, որպեսզի բժիշկը փորձի օգնել հիվանդի, ոչ թե ասենք պապիկների եւ տատիկների կամ հարևանի խորհրդով ասենք այդ պրեպարատները նշանակել եւ օգտագործել, որովհետեւ կատարված փորձերը ցույց է տալիս, որ նման դեպքերում շատ հաճախ առաջանում է տվյալ հիվանդության կամ սրացում կամ խիստ բաթարացում, այնպես որ պետք է մի փոքր զգուշությամբ վերաբերվել վիտամինների նշանակումը։ Դոկտոր, առհասարակ սննդակարգը ինչ ազդեցություն կարող է թողնել մաշկային հիվանդությունների ինքնադրսևորման վրա։ Հիմնականում հիվանդությունների այն խումբը, որը չի թույլատրվում եւ խիստ սահմանափակումով են օգտագործում կամ պետք է օգտագործեն մաշկային հիվանդները, դա հիմնականում վերաբերվում է այն սննդամթերքին, որը ուտելուց հատկապես աղի սննդամթերքի մեծ քանակությունը, աղի պարունակությունը սննդամթերքի մեջ, կծու, թթու, գազավորված ըմպելիքներ, ելակ, սննդիտեսակներ, որոնք ասենք ցիտրուսային մրգեր, որոնք կարող են հատկացնել հատկապես, երբ որ խոսքը վերաբերվում է ատոպիկ դերմատիտներին կամ խոսքը վերաբերվում է էկզեմատոս պրոցեսներին, իհարկե սննդի նշված տեսակները կարող են առաջացնել հիվանդության սրացում։ Դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը, դուք զրույցի ընթացքում նշեցիք ինքնաբուժության հետևանքների մասին, բայց կխնդրեի մի փոքր առավել մանրամասներ, այ ինչու չպետք է հատկապես մաշկային խնդիրների դեպքում լսել տատիկի, պապիկի կամ հարևանի փորձը, խորհուրդը, եւ ինչ անդառնալի հետևանքներով է հղի ինքնաբուժությամբ զբաղվելը մաշկային խնդիրների պարագայում։ Անդառնալի չի ցանկանա շեշտել, բայց շեշտել, որ կարող է խիստ պատասխանել հիվանդի եւ վիճակը եւ երկարացնել բուժման տևողությունը, որովհետեւ մեկ ամեն դեպքում հիվանդը վերջի վերջո դիմելու է համապատասխան մասնագետին եւ ստանալու համապատասխան օգնությունը։ Ընդհանրապես ոչ թե մաշկային հիվանդությունները, բոլոր հիվանդությունների դեպքում երբեք խորհուրդ չի տա զբաղվել ինքնաբուժությամբ կամ լսել հարևանների կամ պապիկ տատիկների խորհուրդը։ Դիմեք բժշկին։ Շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու եւ այսչափ մասնագիտական եւ այսօրյական զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ ձեր հրավերից։ Եթե շփում եի հիվանդների հետ նման ձևով, գտնում եմ արդարացված է հիվանդները ավելի ճիշտ կլինեն, որպեսզի առիթի դեպքում, կարիքի դեպքում իհարկե դիմեն միայն բժշկի օգնությանը։Հայաստանում գործող խոշորագույն սուպերմարկետների ցանց, որտեղ դուք կգտնեք ձեր ընտանիքի եւ կենցաղի համար առերժտ ամեն ինչ. MG Toys խաղալիքների խանութ, MG Sweet, MG Hot, MG Food կիսապապիկակներ, աղցաններ, պիցայի եւ աջարական խաչապուրու խմորներ.
սպառողներին առողջարար եւ օգտակար մթերքի մատակարարումը եւ գնային ճկուն քաղաքականությունը ընկերության հիմնական առաջնահերթությունն է։ Տարիների ընթացքում գրանցված հաջողությունները ապացուցում են MG Group-ի հավատարմությունը հաճախորդների նկատմամբ։ MG Group-ն անում է հնարավոր ամեն բան, որպեսզի ձեզ ապահովի որակյալ արտադրանքը։ MG Group, հոգ տանելով ձեր մասին։